Barev zes bare kamner, yeterum noriz gdik show-una. Esorva teman kanadarnank dev hay turk vratsi mi khoskov sents iravichakner. Gnatsink arach. Es dev hay rusin vratsum brnuma asman michev vagh zes zhamanak. Eka tesa, yete amen meket 5 hat zuchi atse, utelu em vobshe. Hajghtor garis es vratsu tak stuguma tenuma 5 hat zuy atse. Asma kezi chem uti gna vobshe. Ռուսի տակ նայում տենում է 5 հատ էլ է սձուած է, արասմը քեզ էլ չեմ ուտի ոպշում, դու էլ գնը գարես, հայ տակ նայումը տենում է ձուչը կա։ Ասմարը չասի գամ տենամ 5 հատ ձուածած եմ, ես թե չեք ուտեմ, սմը ծավը տանեմ, ես կան հավի մեջ միատ ակլով չելի ուտի։ Ասմա ես հայը ռուսը վրացին մետ դեվի ձաք են բրնում, օրը խոչ են տպում, խոչ են տպում։ Ես դեմը այն ռուսին վրացում բռնումա, ասում եմ ոբշմ գցեք բռնեք, կամ 100-ը թեշտ հարց եմ տալի, կամ միատ դժվար հարց, եթե չպատասխանեք, ոբշմ ուտում եմ, էլի։ Ռուս ասում է ոբշմ 100-ը թեշտ հարց դու, 100-ը թեշտ հարցը տալի էսի 70 հատին հետ, պատասխանում են 30 հատին չի պատասխանում, սրան բռնում ուտում է։ Վրացին էլ ասում 100-ը թեշտ հարց դու, 100-ը թեշտ հարցը տալի էսի 60 հատին նա ճիշտ պատասխանում, ենք 40 հատին ճիշտ չի պատասխանում, սրան էլ բռնում ուտում, ես հայն ասում եմ քեզ ինչ եմ անում, ասում ես միատ դժվար հարց դու, ասում եմ լավ, ասում եմ դեասատեն եմ, մարդ որ մեռնում է հոգին ուր է գնում, ասում եմ անդեղ, ասում եմ անդեղ որտեղ, ասում եմ հոպ Տեր ջան, այդ արդեն երկրորդ հարցն ես տալի։ Ես դեմը ոբշեմ Պուտինին Օբամային մեկը Սերժին բռնումա, հնոտ անեկդոտ է էլի։ Ոբշեմ, ասում արա, որ մեկի չճանաչեցի, տեղը չբերեցի, ոբշեմ ուտում եմ։ Օբամային ասում է դու ով ես։ Օբաման ասում արա, երկրագնդի վրա լավնովատը ես եմ որոշում, Ամերիկայի պրեզիդենտն եմ, ասում է քեզի տեղը չբերի, ոբշեմ, սրան բռնում ուտում է։ Պուտինին ասում է դու ով ես, ասում է երկրագնդի հալալ քեսի իմն, ասում է ճիշտ ու սխալը ես եմ որոշում, երկրագնդի վրա ինձ չես ճանաչում, սրան էլ բռնում ուտում, ասում է չճանաչեցի։ Մոտիկանում է Սերժին, ասում է դու ով ես, ասի վախեցած կմկմալով մեկ էլ ես դեմը ֆռում, նայմ նայմ, ասում է արա հորը սարավ, դու ես Սաշիկի ախպերը, չես արա։ Ես դեմը հային թուրքին վրացուն բռնումա, թուրքին ու վրացուն ուտումա, հային մոտիկանում ասում է ապրես ցավը տանեմ, էլի գբերես։ Ես դեմը հային թուրքին վրացուն բռնումա անապատում, ասում եմ ոբշմ հնի ամեն մեկը տես անապատի 4 բոլորը մեծ շրջանով 3 կրուկ վազում եք, ով որ չդիմացավ չկարացավ վազի, դրան ուտում եմ։ Այս ոբշմ սկսում եմ վազել, հետ են գալի թուրքն ու վրացին են գալի, ստեվ ասում եմ բայ ուր է, ասում եմ հայ ընդիս գնաս տուն։ Ես դեմը ոբշմ անգլիացուն գերմանացուն ու հային բռնում է, ասում եմ ով ենս բան ասի որ չհավատամ չլնող բան լինի, դրան չեմ ուտում ոբշմ։ Ես անգլիացին գալիս ասում եմ ուրեմն անգլիացի ջենտլմենը կնոջը ժամադրության է գնում առանց ծաղիկների, հավատում ես, ասում եմ ձև չկա, չեմ հավատում, ազատ ես կարաս գնաս։ Ես գերմանացին է գալի ասում եմ ուրեմն գերմանացի ջենտլմենը կնոջը ժամադրությունից ուշանում է 5 րոպե, ասում եմ ես ինչ ես ասում, հնարավոր չի տես բան, ասում եմ դու ես ազատ գնա, հայն ասում է լարի դու ասա, ասում եմ ուրեմն ես հայ ջենտլմենը, ասում եմ ինչ ասի հայ ջենտլմենը, տես բան վաբշե հնարավոր չի, ապեր ազատ ես կարաս գնաս։ Ես հայը թուրքը վրացին ոբշմ ընկնում եմ վայրենների մոտ, ես վայրենների շեֆը գալի ասում է ոբշմ լսեք ինչ եմ ասում, ասում է եթե ինձ բան ասեք որ չիմանանք ինչա, գաղափար չունենանք էդ ինչա, բասկետովին կետա, եթե իմացանք ինչա խորոված ենք անում ուտենք ոբշմ, ոբշմ ախպերես վրացին գալիս ասում է միկրովալնովկա, ես նա կետում են հավքվում են իրար գլուխ քչը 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 խոսում խոսում են իտոգի են գալի, գալի ասում են գիտենք ինչա միկրովալնովկեն ոբշմ, սրան բռնում են կախում են կրակի վրա ոբշմ, ես թուրքն է գալի ասում են հələ դու ասա տենանք ինչ ես ասում, ասում է բջջային հեռախոս, էլի էթում են այյանի վրա հավքվում են իրար գլուխի քչը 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 խոսում խոսում են, գալի ասում են իմացանք ինչա ոբշմ բջջային հեռախոս, սրան են բռնում ուտում, ես հայն է գալի ասում են հələ ասա տենանք դու ինչ ես ասում, ասում է հհկ, որ այդում հավքվում են իրար գլուխը 10 րոպե չկան 20 րոպե չկան, մեկ է գալիս է շեֆ ասում չէ ախպերս ասում չիմացանք էդ ինչ ասում, այլ մենք բասատենանք ինչ ա ոբշմ քեզի բաս թողենք էդ ասելի, ասում ախպեր հհկ ձեր նման էլի վայրենիների խումբա որ հավաքվում են իրար գլուխ փսփսում փսփսում են հենց մեկի գլուխը ուտում են ապես։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, ինչ բաղը։